12 ամիա Դավիթը սուպեր Դավիթ է խաղում, ոչ պայմանական հակառակորդ ունի, ոչ էլ պետք է խորթուբոր ճանապարհներ հաղթարարի։ Այս խաղն ավելի շատ ինտելեկտուալ է, ստուգում է բնական աղետների մասին երեխաների գիտելիքները, հարց ու պատասխանով։ Ինչ է բնութագրում երկրաշարժի ուժգնությունը։ Ես այնքան պիտի պատասխանեմ, երկրի ընդերքում գրանցված ցուցումների քանակը, երկրի մագեսին երկրաշարժի պատճառների ավելանումների աստիճանը։ Երկրի մագերեսին։ Սուպեր Դավիթին կարելի է գտնել դասարան կրթական հարթակում, այս հասցեն էլ արդեն հուշում է, խաղն առաջին հերթին դպրոցականների համար է։ Նախաձեռնության հեղինակներն ասում են, նպատակն է երեխաներին օգնել խաղի միջոցով բնական աղետների մասին գիտելիքներ պաշարել և ինչու չէ, անհրաժեշտության դեպքում կիրառել։ Խաղայնացված կրթություն, որով մենք փորձեցինք դասարան հարթակում ներգրաված մոտ 1 միլիոն բաժանորդներին հասանելի դարձնել խաղը։ Սուպեր Դավիթ խաղի գլխավոր հերոսը Սասունցի Դավիթն է, հայկական էպոսում նա հասնում էր օգնության բոլորին։ Ինչպես է աշխատում կայքը, արտակարգ դեպքերի ժամանակ ամենաառաջինը գործի անցնող նախարարության ղեկավար Դավիթ Տոնոյանն էլ ծանոթացավ։ Լավ ու կարևոր գործ է կարել, ասաց արտակարգ իրավիճակների նախարարը։ Սիրելի աշակերտներ, հարցերին հաշված վարկյաններում ճիշտ պատասխանելով դուք արժանանալու եք աստղերին կամ սուպեր կոչմանը։ Բայց հարկեմ համարում ընդգծել, որ վայելելով հաղթելու հրճվանքը, դուք նաև ամրապնդելու եք տարբեր պայմաններում արագ կողմնորոշվելու և գործելու ձեր գիտելիքներն ու ընտությունները, վաստակելով մեկ այլ անգնահատելի մրցանակ ևս ավտանգ ապրելու երաշխիքը։ Իսկ խաղն արդեն մեծ տարածում է գտել աշակերտների շրջանում, 12 օրվա ընթացքում այն արդեն խաղացել են 187,000 անգամ։ Ինչպես վարվել երկրաշարժի մնա, ճիշտ է արդյոք նկարում պատկերված տարբերակը, կարող է ոչ է, այո թե ոչ։ Սոնա Հակոբյան, Վահե Հովսեփյան, Երկիրն Այսօր։